terme qui s'appelle portion. C'est prosumé hayali organizasyonu. Qu'est-ce que les Arméniens peuvent-ils céder aux Azéris? Artın poxitjeling. Nachijevanning sije, Bakuning sije. Ռազմավարական ավելի մեծ նշանակություն ունեցող տարածքի գուցե քան Արցախը, որովհետև եթե Նախիջևանը լիներ հայկական, ապա երկար գծով մենք կարող ենք միանալ Պարսկաստանին, ջուղայի միջոցով, հին ջուղայի. C'est une importance stratégique encore plus importante peut-être que là-bas, parce que si Nakhitchevan appartenait à l'Arménie, nous aurions pu avoir un lien, le chemin de fer direct avec l'Iran. Մենք հիմա հասնելու համար մեղրի մեքենայով ենք կարողանում Non seulement en voiture, հիմա լավացել են ճանապարհները, դրանից հետո 7 ժամ է, մինչ այդ 10 ժամ է. Une route qui dure 6 heures, 7 heures de voiture. Ah oui, dans les montagnes. Հայկական, ապա մենք եւ գնացքով եւ ավտոմեքենայով ընդամենը 2-3 ժամվա ընթացքում կարելի էր հասնել մեր. Si Nakhitchevan avait été appartenu à l'Arménie, on aurait pu arriver en 2-3 heures ou par le train. Եվ բացի դրանից Հայաստանի սահմանը դեր կբերեն որոշակի բնական բնույթ, բնական սահմաններ կդառնային Արաքսի երկայնքով. La frontière arménienne serait naturelle le long du fleuve Arak. Հիմա մենք վիճեն ենք, վիճված է Նախիջևան. C'est une concession, Nakhitchevan. Շահումյանի շրջանը, որը եղել է միշտ Արցախի շրջան, այն 5 մերիկություններից մեկը, Շահումյանն է, Գյուլիստանի մերիկությունը, որը 1923 թվականին, 24 թվականին, ուղղակի ոչ թե դիտման կտրեցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքից և հանձնեցին Ադրբեջան, բայց դա միշտ հայկական մնաց. Cette région du Chaounian a été donc cédée aux Azéris en 1923, malgré la population arménienne majoritaire. Այսօր այդ տարածքը օկուպացված է ադրբեջանական զորքերի կողմից և բնակեցված է ադրբեջանցիներով. Et ce territoire est actuellement occupé par l'Azerbaïdjan et habité par les Azéris. Բաքվի հայկական բնակչությունը դուրս է եկել. La population de Bakou, arménienne de Bakou également a quitté la ville. Մարտակերտի այս հատվածը, որտեղ ամենահարուստ գյուղերն էին, մի քանի գյուղ կա, նույնպես օկուպացված է ադրբեջանական զորքերի կողմից. Quelques villages très riches de la région de Mardaguet également sont occupés par les Azéris. Այս գյուղը Արտվաշենը, որը Հայաստանի մաս է, ոչ թե Արցախի, նույնպես օկուպացված է Ադրբեջանի կողմից. Ce village aussi Ardvachin est occupé par l'Azerbaïdjan. Այս ամբողջ տարածքում ապրող հայությունը Կիրովաբադից, Դաշկեստանից, բազմաթիվ գյուղեր, քաղաքների մեջ դուրս է եկել, մենք այստեղ է բնակչություն չկա. Toute la population qui habitait dans cette région, en blanc, a quitté le pays et s'est dispersée. Ես չեմ խոսում Արևմտյան Հայաստանի մասին։ Արևմտյան Հայաստանն է օկուպացված։ L'Arménie occidentale aussi est occupée. Մենք մոռանում ենք դա հաճախ։ Թուրքիան մոռանում։ Նրանք Թուրքիան մեզ անվանում է, Հայաստանին անվանում է օկուպանտ։ Ճիշտ։ Օկուպանտ, երկրի օկուպանտ պետությունը եղել է։ Մեր ղեկավարությունը չի համարձակվում Թուրքիային ասի։ Մենք ենք օկուպանտը դու ես, Իրանը ոչ թե մենք ենք օկուպանտը։ Այսինքն այստեղ էստիպի հարցեր կա, սրանք իսկական դիվանագիտությունը հապուկ բլոր խոսելը չի։ Իսկական դիվանագիտությունը պաստարկի արջև պաստարկ գրելն են, պաստարկի արջև, ավելի կոշտ պաստարկ գրելն են և այլ։ La Turquie traite dans les textes l'Arménie comme un pays, un État occupant. Alors qu'en réalité, c'est l'Arménie qui devrait traiter la Turquie de pays occupant, puisque la Turquie occupe l'Arménie occidentale.
Alors dans la diplomatie, il faut avoir des arguments forts et durs. Et quand on avance contre vous des arguments forts et durs, il faut répondre avec les mêmes arguments forts et durs. Fortitude, puissant pour voir les il n'y a pas de fortitude. Եթե Հայաստանը դիճի համարտակը, հիմա Հայաստանը հայկական կողմը, դիճի որևէ տարածք, ասենք Աղդամի շրջանը, եթե դիճի, Ստեփանակերտը անմիջապես հայտնվում է վտանգի տակ, հայտնվում է սահմանից 18 կիլոմետրի վրա։ Եթե դիճի Սպիսուրին Ջեբրայիլը, Ադրուտը և Մարկունին հայտնվում են սահմանից 5 կիլոմետրի։ L'Arménie, il n'y a pas de territoire à céder. Parce que si jamais l'Arménie cède une partie du territoire qu'il vient d'indiquer, Stepanakert serait à 18 km de la frontière ou Hadrout serait à 15 km de la frontière. Par conséquent, on n'a pas de territoire à céder. Քանի որ Ադրբեջանն իսկապես պատրաստվում է պատերազմի եւ չի թաքցնում բացահայտ նախագահի մակարդակով անընդհատ ասում է որ մենք պետք է մեր տարածքները ուժով գրավենք եթե բանակցությունները արդյունք Aujourd'hui, l'Azerbaïdjan ne cache pas que le pays se prépare à la guerre. Et même au niveau du président, il y a des appels qui font comprendre qu'ils veulent faire la guerre. Il y a des appels à la guerre. Ուրեմն պետք է մտածել նաև այդ ապագան հնարավոր պատերազմի մասին։ Երբ խոսում ենք փոխզիջման մասին, պետք է հիշենք, որ կան ճանապարհներ, որոնք զորքերին տանում են դեպի ճակատ ռեզերվները եւ այլն։ Il faut penser aussi à la guerre. Et qu'il y a des routes, des chemins qui mènent vers la frontière, qu'il faut contrôler. Ադրբեջանն ունի երկու Դեսով երկարքից, որը կարող է բերել Բաքվից իրենց զորքերին դեպի ճակատ, L'Azerbaïdjan a deux grandes routes qui conduisent les armées vers la frontière. Եվ նախով է գալիս այդ ճանապարհը երկու երկարքից։ Մենք ունենք ոչ մի երկարքից։ Nous n'avons pas de train, de chemin de fer. Les Azéris ont deux chemins de fer. Ադրբեջանն ունի բազմաթիվ Deux lignes. ավտո ճանապարհներ։ Beaucoup de routes. Մենք ունենք ընդամենը 4 հատ, 3 կարևոր, Լաչինիկ Ստեփանակերտ, Գորիսիկ Ստեփանակերտ, Վարդենիսիկ Մարտակերտ եւ Մեղրի Nous avons trois routes principales. Որոնցն կապանից է տանում, բայց դա այնքան էլ լավ վիճակում չէ։ Եթե տարածքները, Արցախի շուրջանցած տարածքները հանձնում ենք, մեզ մնում է ընդամենը մեկ ճանապարհ, որի Ստեփանակերտը Եթե պահում ենք միայն Դաչինի միջան, որից Ստեփանակերտ, իսկ այդ ճանապարհը հեշտությամբ կարող է ռմբակոծել եւ փակել զորքերի ճանապարհը։ Si on cède des territoires, on cède aussi les routes importantes. Il ne resterait que la route de Goris, Stepanakert, qui serait véritablement entourée par les Azéris. Ուրեմն, իբեք այդ բանակցությունները անիմաստ են եղել, վերջին այս 10-20 տարվա ընթացքում, մանավանդ, եթե հիշենք, որ Ադրբեջանը որևէ զիջմանը համաձայն չի։ Մեր պետությունը ասել է, ես պատրաստ եմ 5 շրջան հանձնելու։ Ուծե բլեֆ է արել, իրականում չի ասել։ Բայց ասել է, Ադրբեջանը ասա չէ, 5-ը քիչ է։ Այս ամբողջը պիտի 10 Արցախներ հետը։ L'Azerbaïdjan devrait rien comprendre. Et si les Arméniens proposaient de céder 2-3 régions, les Azéris n'accepteraient pas, ils voudraient la trace complètement et les territoires libérés également. Հայաստանը երբ չի ասել, իրականում 5 շրջան ասել է, որ կարող են հանձնել, բայց Ադրբեջանը այդ 5-ն էլ չի չընդունում, ասում է ոչ, 6-ն էլ, 7-ն էլ, Արցախն է։ Բայց պատերազմը հայերը շահել, չէ՞։ Պատերազմը հայերը շահել, բայց Ադրբեջանը այնպես է պահում կարծիքներ։ Այո, այո։ La conduite de l'Azerbaïdjan est telle qu'on croirait que c'est l'Azerbaïdjan qui a emporté la guerre. Au début de la guerre, l'argent de la guerre et la terre en même temps. Voilà, c'est le... Alors, il y a des questions, peut-être, Jacques, une petite ajout, si vous permettez. Le micro est là.
Bon, comme ça va. L'importance de ce qu'il a dit arméno-azérbaïdjan, c'est que nous, en tant qu'institution, les autres comme nous, peuvent faire comme relais de ce qu'il a dit, ici en France. Je vais vous donner 2 exemples. Depuis la fondation de l'Institut, tous les ans, nous avons 4 réunions au Quai d'Orsay. Nous sommes consultés, en complémentarité, évidemment, c'est qu'eux, ils ont comme source, mais ils veulent aussi nous entendre. Et aussi à l'Élysée. Donc, service diplomatique, conseil diplomatique de l'Élysée. Donc, à l'époque de Chirac, à chaque fois que nous avions ces réunions, aussi bien à l'Élysée qu'au Quai d'Orsay, ces questions qui a posé le professeur, le compromis, si on pensait qu'on peut donner, à chaque fois on nous disait, cher Amin, il faut que vous sachiez, un jour ou l'autre, vous devriez faire un petit geste. Bon. Quand on n'a pas d'argument aussi bien, aussi clair que ce qu'il a expliqué après l'évasion, on est un peu démunis. Ça veut dire que nous, ici en France, on entend de temps en temps des choses qui sont quand même un peu superflues. Quand on est allé en Arménie, quand on est sur place, quand on rencontre des gens sur place et quand on voit la réalité sur place, on a une autre vision des choses. Et là, on vient armé. Et je peux vous dire que la dernière fois quand j'étais en Arménie, j'étais surpris agréablement quand j'ai rencontré l'actuel ambassadeur Bessov, que je connaissais avant même qu'il devienne l'ambassadeur, à travers l'Institut, on avait des contacts avec lui. J'ai été surpris de voir que cette question de compromis, ce n'est plus à l'ordre du jour, tout au moins en France. C'est important parce que ça fait quand même l'un des dysfonctionnements du groupe. Ça veut dire quoi? Le consul me disait, cher ami, vous savez, votre génération, maintenant, vous êtes vraiment face à face avec les Azerbaïdjanais, Azéris, et un jour ou l'autre, la génération va changer, c'est plus souple pour faire une sorte d'échange. J'ai dit, monsieur le consul, avec tout le respect que je vous dois, si vous pensez que nous, les Arméniens, nous voulons garder l'Artsakh pour des raisons d'affectifs ou de caprices, tout ça, je dis, vous avez peur. Parce que l'Artsakh, c'est la condition sine qua non de la survie de l'Arménie. Et quelle était ma surprise de voir que le premier conseiller de l'ambassade m'a donné raison. Mais j'ai dit première mauvaise parce que Quai d'Orsay, depuis, disait la même chose. Non, on évolue, on évolue. Ça veut dire que le travail que nous faisons à travers des articles, des entretiens officiels, en coulisses, tout ça, ça porte un certain esprit. Et il faut les éviter parce que si les gens sont de bon foi, je ne parle pas des autres qui sont vendus ou qui sont compris, c'est pas la peine. Mais ceux qui veulent apprendre, à ce moment-là, si on donne des explications aussi claires que ça, on peut changer les mentalités et ces gens-là pourront parler en connaissance de cause. Donc c'est l'un des travaux qui est très important, mais c'est grâce à des gens comme ça. Je voudrais juste saluer la présence du père Yaria Tersakian de la paroisse catholique arménienne. Et mon père, si vous voulez venir devant, je vous en prie, venez. Vous êtes, soyez bienvenus, merci d'être venu à cette réunion. Jacques, vous voulez venir devant, s'il vous plaît. Qu'est-ce que cela aurait changé pour la sécurité de l'Arménie et pour ses relations internationales si, après la victoire de 1994, elle aurait annexé directement le Karabakh sans qu'il y ait 2 républiques? Pourquoi elle l'a pas fait? Հետազոտության կարիք ունեին այն ժամանակից հիմա է։ Արդյոք մեզ ավելի ձեռնտու չէ վերամիավորումը, քան Ղարաբաղը հռչակել որպես անկախ պետություն։ Les questions de ce type nécessitent beaucoup de réflexion et d'investigation. Est-ce qu'à l'époque, l'annexion du Karabakh à l'Arménie n'était-elle pas profitable à l'Arménie? Ես այս ինքս էլ դրա պատասխանը չունեմ, դա պետք է հետազոտել այդ հարցը։ Je n'ai pas une réponse à cette question, il faudrait l'étudier et faire des investigations. Մի հոգու խնդիր չէ, պետք է ստեղծվեն հանձնաժողովներ, ներգրավեն այդ հանձնաժողովներում միջազգային իրավաբաններ, քննվի հարցը, դրանից հետո եզրակացության կան։
Il faut faire des commissions, il faut inviter des juristes internationaux, il faut étudier tous les avantages et les inconvénients, mais cela n'a pas été fait. Ամեն դեպքում ես կարծում եմ, որ իչե թե միանգամայն ընդունելի տարբերակ է, վերամիավորումը, այլ ոչ թե Արցախը անկախ պետություն հռչակի։ Personnellement, je pense que c'est une version tout à fait acceptable d'annexer carrément le Karabakh et en faire une partie de l'Arménie et en faire Մանավանդ որ 1999 թվականի դեկտեմբերին Հայաստանի, Խորհրդային Հայաստանի պարլամենտը այն ժամանակվա կոչվում էր Երազում խորհուրդ եւ Լեռնային Ղարաբաղի պարլամենտը համատեղ նիստ արեցին եւ հռչակեցին վերամիավորումը։ D'autant plus qu'en 1989, le Conseil supérieur de l'Arménie, enfin le Parlement arménien et le Parlement du Karabakh se sont réunis, ont fait une session commune et ont proclamé la réunion, l'union ou l'annexion du Karabakh à l'Arménie. L'union. L'union. Եվ մինչև այսօր ոչ ոք այդ որոշումը չեղյալ չի հայտարարել։ Aujourd'hui, personne n'a contesté cette décision. Déclaration. Այսպես հարցը մնացել է վիճակը։ La question est restée Non, il y avait d'abord Isabelle, Marie et après M. Non, M. Bogossian, d'abord Isabelle et après M. Moi, j'ai plusieurs questions. Oui. Bon, d'abord, je voudrais savoir combien pèse sur le budget de l'Arménie. L'armée fonctionnement, ça pèse énormément. Après, vous avez parlé de démographie. Oh, il y a une érosion dans l'Arménie elle-même au niveau de la population. Ensuite, je crois qu'il faut voir aussi que bon, si la guerre, il parle tellement, il ne faut pas y avoir les présidentielles en Azerbaïdjan bientôt, parce que c'est tout un peu une façon de s'aider par rapport à sa population. D'autant plus que la résolution qui a présenté à l'ONU a été rejetée dans le Parlement. Et enfin, je voudrais savoir quel peut être l'incidence du Kosovo, de celui-ci au niveau international par rapport au Kosovo, parce que ça peut être aujourd'hui par rapport au Karabakh. La première partie de la question, c'est le Karabakh qui dit pour l'Arménie. L'Arménie qui... Non, je comprends pas. Le budget de l'Arménie pour le Karabakh. C'est ça? Oui. Militairement, c'est l'Arménie qui fait. Ոչ եմ հետո պատասխանը ձեր հարցին, միայն երևի երրորդ բացթողեցին, երեք հարց մնաց, հետո կան։ Առաջին, բյուջեի վրա որքան է նստում Ղարաբաղը։ Հարցը սարսափելի սխալ է տեղակերպվել։ La question est mal posée. Արցախը եւ այս ազատագրված Հայաստանը գոյության խնդիրը մեկ։ Երկրորդը տարածքից ավելի թանկարժեք բան չկա աշխարհում։ Ռազմավարական առումով, ստրատեգիական առումով, դրանց ավելի թանկ բան աշխարհում չկա։ Donc, les territoires occupés, la Artsakh lui-même n'ont pas de prix. Il ne faut pas évaluer le prix. Dans le point de vue stratégique, ce qui est le plus cher, c'est le territoire. Donc les territoires qui appartiennent aujourd'hui à l'Arménie sont beaucoup plus chers, je dirais, que le budget de l'Arménie consacré au Karabakh. Օրինակ, հարց չեք տալիս, ինչու Ռուսաստանը, որ ահռելի տարածքի վրա է, հրաժարվում է Ճապոնիային վերադարձնել Կուրիլյան կղզիների մի փոքրիկ հատված։ Pourquoi on ne se demande pas pourquoi l'énorme Russie refuse de céder au Japon les îles Kuril, une partie des îles. Ճապոնիան առաջարկել է դրա դիմաց ահռելի գումարներ։ Et le Japon a proposé des sommes faramineuses en échange de cette partie des îles. Որովհետև Ռուսաստանը խելոք երկիր է,
Եվ հասկանում է, որ տարածքը, նույնիսկ այդ չնչին փոքրիկ տարածքը ավելի արժեքավոր է, քան Ճապոնիայի այդ միլիարդավոր դոլարները։ Alors, je sais comprendre, ce petit territoire est plus cher que les milliards de dollars que le Japon propose de verser. Մյուս կողմից, Արցախը շատ հարուստ երկիր է, եւ այս ազատագրված տարածքն է հարուստ։ L'Artsakh est très très riche, notamment les territoires libérés sont très très riches. Այս դարից առաջ գնացել էին այսինքն ամսիքանցին, մարտի 28-ից մինչև 31-ը ես Արցախում էին, Du 28 au 31 mars, j'étais au Karabakh. 8 օր առաջ ես Արցախում էի, որտեղ առաջին անգամ Բերձորում, Լաչինում նախին, տեղի ունեցավ համահայկական մի խորհրդաժողով։ Il y a eu une conférence pan-arménienne à la Chine, Առաջին première. խորհրդաժողով, որը նվիրված է ոչ թե նախին բաղայինի տարածքին, այլ այդ ազատագրված շրջանների զարգացման խնդիրների։ Où, à cette conférence, on a évoqué des problèmes relatifs au développement économique des territoires libérés, pas du Karabakh, pas du Artsakh, mais des territoires libérés. 14 տարի է անցել ազատագրությունից հետո, բայց նոր փորձում ենք ինչ-որ ենթակառուցվածքների, ինֆրաստրուկտուրաների հարցեր փոքր-փոքր լուծել։ 14 ans après la libération, on commence à penser aux infrastructures à mettre en place pour développer ces territoires. Ուրեմն այս տարածքը մենք իջանք Բերձորից գնաց Ստեփանակերտից հետեքանք Բերձոր իջանք մինչև ահա այստեղ Nous sommes allés jusqu'à ce point. Միջնավան քաղաքը Կոսրատանի միջով եւ տեսանք թե ինչ հրաշք հարուստ երկիր է դա։ On a vu combien le pays est riche. Ջրային ռեսուրսներով, ահռելի ջրային ռեսուրսներ կան։ Մի քանի գետ է հոսում, մեկ գետեր է։ Plusieurs rivières qui coulent. Il y a beaucoup de ressources d'eau. Հողը ուղղակի այդտեղ ինչ ցանեց այդ հողի վրա աճում է։ Oui, la terre est arabe. Tout poussé. Ասեցին մեկը կոֆե, ցանը կոֆե աճի։ On peut même planter du café. Ça fait aussi tout seul. Նուր, թուր, Des fruits, des grenades, raisins, չորեն, blé. այս տարածքը եթե Հայաստանը ինքն իրեն ամբողջությամբ կապահովի օրինակ հարցով։ Si on exploitait ce territoire par le blé, ça suffirait pour toute l'Arménie. Ջրային ռեսուրսները շատ լավ պետք է իմանաք արդեն, որ 20 տարի հետո ջուրը նավթից պակաս չի արժենալ։ En même temps, l'eau coûtera aussi cher que le pétrole. Եվ ջրային ռեսուրսներով հարուստ է նաև Արցախ։ L'Artsakh, Նացարանի ջրամբարը, նացար գետեր եւ այլն եւ այլն։ Այսինքն կա հիմա շահագործում են մի շարք Հիդրոէլեկտրական մանքեր, Մարտակերտի ոսկի որտեղ արտադրվում է եւ ոսկի, եւ մարմար, եւ մոլիբդեն, եւ այսպիսի թանկարժեք il y a des mines d'or, de marbre qui sont exploitées. Comment on peut être exploité? այնպես որ այդ հարցը անված է, չի կարելի ասել, Combien de temps nous coûte? որքան են նստում։ Ընդհակառակը Մենք ենք որքան Մեկ բյուջեի այն ասել է, դերելու հեռանկարում, մենք չէ որ 5 տարվա համար չենք ապրում։ Այդ ժողովուրդը պիտի ապրի 5000 տարի ապրելա, 5000 տարի պիտի ապրի, 5000 տարի հայ ժողովուրդը չի կարող ապրել այս տարածքի վրա։ 29800 քառակուսի կիլոմետր տարածքի վրա հայ ժողովուրդը չի կարող ապրել։ Donc cela, donc pour le problème du budget, évidemment, il est évident que ça rapporte plus qu'il dépense. Et donc ce territoire, l'Arménie ne fait pas tout ça pour 5 ans. L'Arménie, les Arméniens doivent vivre encore 5000 ans, 10 000 ans sur ce territoire. Et les Arméniens ne peuvent pas survivre, se développer seulement sur 28 000, 29 000 km². Il est indispensable de conserver tout ce territoire. Այդ հարցը Մյուս հարցը, ժողովրդական գրական խնդիրը դեպի ոչ միայն Արցախի եւ ազատագրված տարածքի մասին է ասում, այո, ճիշտ է, Հայաստանում նույնպես Vous avez raison, en Arménie aussi un problème démographique.
Երբ ես ասում էի, որ պետք է հայրով բնակեցնել, շատացնել, հայաշատ դարձնել, նկատի ունեի ոչ միայն Արցախը, այլ ամբողջ այդ 42,000 քառակուսի։ Quand je parlais de la démographie, j'avais eu les 42 000 km, l'Arménie aussi. Մյուսը Կոսովոն է, Կոսովոյի վերաբերյալ Ադրբեջանը ավելի ակտիվ գործողություններ ձեռնարկեց, քան Հայաստանը։ L'Azerbaïdjan a entrepris des activités plus importantes que l'Arménie à ce propos. Գիտեք, որ անմիջապես Կոսովոյից հետո Բանաձև ներկայացվեց Միացյալ Ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեա։ Après le Kosovo, donc l'Azerbaïdjan a présenté à l'ONU une ընդունվեց այդ Բանաձևը։ et cette résolution a été Non, non, votée par les c'était... pays européens et les États-Unis, mais elle a été votée par une minorité des pays arabes et donc elle a été, cette résolution a été adoptée à une minorité. Oui. Իսպանապատ ձերակերպումներ կան այդ բանաձևի մեջ, որտեղ Ադրբեջանի կազմած բանաձևն է։ Une résolution qui n'est pas en faveur des Arméniens, puisque ce sont les Azéris qui l'ont proposée et rédigée. Իսկ Հայաստանի արտաքին քաղաքականությունը Քանելա։ չէ այդ զարգացմանը, թե պետք է պատրաստ լինի, որովհետև սպասում է։ Բայց ինչպես միշտ մեր քաղաքականությունը ռեակտիվ է, պրոակտիվ չէ։ La politique étrangère de l'Arménie n'était pas prête. Et donc, comme d'habitude, les Arméniens, la politique étrangère réagissent après, pas avant, mais après. Որևէ լուրջ նախաձեռնություն հայկական կողմից Կոսովոյի անկախության ճանաչումից հետո չի եղել, այնպես որ ես ավելի չեմ կարող ասել։ Rien de sérieux a été entrepris par l'État arménien, la ministère de l'Affaires étrangères arménienne, après l'indépendance du Kosovo. Je ne peux rien dire davantage de plus que ça. Ես այստեղ տարբեր բաներ են Կոսովոյի մասին ասում, ասենք ասում են պետք է ճանաչել Կոսովոն։ Il y en a qui disent qu'il faut reconnaître le Kosovo. Բայց ես չեմ կարծում, թե Հայաստանը որևէ բան փշահի, եթե ճանաչի Կոսովոն։ Je me demande si l'Arménie gagnera quoi que ce soit si elle reconnaît le Kosovo. Կոսովոն լինելու է Թուրքիայի ամենամտերիմ դաշնակիցը Եվրոպայում, առաջիկայում։ Le Kosovo deviendra l'allié le plus fidèle de la Turquie dans l'avenir, en Europe. Եվ անհետեթություն կլինի, եթե Հայաստանը այդպես հեշտությամբ առանց որևէ բան դիմացը ստանալու ճանաչի Կոսովոյի անկախությունը, որ ինչ։ L'Arménie ne devrait pas reconnaître le Kosovo sans avoir une contrepartie. Նույն բանն է, եթե Հայաստանը ճանաչի Հյուսիսային Կիպրոսի անկախությունը։ C'est comme si l'Arménie reconnaissait l'indépendance du nord de Chypre. Du nord. Monsieur Bogossian, après Jean-Simon Manouchian. Yes, yerbu harfini sizi üyelik barınağıyla araçıyla. En français, parce qu'il y en a qui... Non, je vais... Vous permettrez que j'adresse... Vous permettrez que j'adresse... Il y a deux questions. İnsan tabi her gün hava yaparken devlet tutuyor. Je partage. İnç vurursun. Bunu çevir. Sakın. Kuzey kitler araçın. Hayastani havayın. Gazdikin vor dogostu kıpajne ait getfat. Araçın ait. Որ մասնի, իմ ես մի քանի հարցից խոսեցի, Թուրքիայի հետ հարաբերում։ Ոչ, el davranmam İbret Hayastani gel sagan. Aramaz. Badvar. Vor garipçe diçe. Deux questions. Dans quelle mesure l'opinion publique arménienne partage votre analyse? À l'égard Concernant les territoires de la... Deuxième question. Deuxième question. C'est un parallèle avec le Kosovo. Le Kosovo, il y a Kosovo et Zuckerman. Kosovo'yu angakutunu cansırıysam, aynı olamazsın bırak, bu nakabız kazmatız, Kosovo'yu angak marzam. İlk merhatsı, voçte artahi İnknavar mazimatine ayrı
avilimet programmasi los ilaragan gelbo Azerbaïdjan Mafriade. Voilà, il y a un parallèle entre l'Arménie, le Karabakh et le Kosovo. Le territoire du Kosovo a été reconnu indépendant. En fait, l'État du Kosovo a été reconnu indépendant sur un territoire déjà délimité. Or, dans le cas du Karabakh, du Artsakh, il y a aussi des territoires libérés, ce qui élargit le problème et présente le problème différemment. Երկրորդ հարցը չեմ պատասխանել։ Այսօր միջազգային քաղաքականության մեջ նման հարցերը, պետության ճանաչում հողային հարցերը, իրավական խնդիրները նահանջել են 4-րդ, 5-րդ տեղում։ Եթե մենք իրավական պահով առաջնորդեինք, Արցախը նույնպես կունենար եւ Կոսովոյից ավելի շատ իրավունքներ կունենար, բայց ցավոք սրտի այս հարցերի մեջ գլխավոր դեր կատարում են քաղաքական հաշվարկները, ռազմավարական հաշվարկները, ոչ թե իրավական խնդիրները, իրավական պահերը։ Donc aujourd'hui, il est clair que dans la politique internationale, le droit international revient en 3e, 4e, 5e position, parce que le droit international est précédé par les calculs des États, les calculs stratégiques, les calculs économiques. Et donc, si on se basait seulement sur le droit international, le Karabakh aussi aurait été indépendant depuis très longtemps. Proclamé indépendant et reconnu indépendant, pardon. Kosovoն հոմիակ պետությունը չի որ վերջին 100 տարվա ընթացքում ճանաչվել որպես անկախ պետություն։ Կան տասնյակ պետություններ, որոնք ճանաչվել են տարբեր ձևերով։ Մեկը ճանաչվել է նախկինից սահմանների մեջ, մյուսը ճանաչվել է ավելի լայն սահմանների մեջ, երրորդը ավելի նեղ սահմանների մեջ։ Պետք չի Կոսովոն վերցնել որպես միակ նախադեպ։ Le Kosovo n'est pas un précédent. De nombreux États ont été reconnus, des dizaines, plusieurs dizaines d'États ont été reconnus comme indépendants. Donc le cas du Kosovo n'est pas quelque chose d'exceptionnel et unique. Vai tajmeyagan ne? Oui, ça se voit. Mais c'est une question d'aujourd'hui. Բոլորովին մեծ համար այժմեական այդքան չենք կարող մենք կոմեջ պետք է ասենք այժմեական է մեծ համար, որովհետև Ղարաբաղը իր անկախությունը հռչակել է 1991 թվականին, դրանից առաջ 88-89-ին, իսկ Կոսովոն ընդամենը շատ ավելի ուշ այդ դեպքերից։ Oui, pour nous, le problème du Kosovo n'est pas un problème actuel, parce que le Karabakh a proclamé son indépendance une fois en 1989, et une deuxième fois en 1991. Հանրային կարծիքը առհասարակ շարժական երևույթ է, շարժական կոմարի պես գիտեք, չէ՞։ Այսօր կարող է այսպես լինել, վաղը մի քիչ փոխվել, առաջադուտերը մի քիչ ուրիշ տեսակ լինել։ Հիմա դուք ո՞ր պահի մասին եք հետաքրքրում, այսօրվա մասին եք հարցնում։ Տարի առաջ թե Այսօրվա մասին, քանի որ շատ չանցավ մարտ 1-2-ի դեպքեր ունեցանք Հայաստանի մեջ, որը շապով ասացին առնչված են գծվի։ Այո, այսօրվա մասին եթե խոսենք, ես չեմ անցկացրել հասարակական կարծիքի հետազոտություն, չգիտեմ, ճշգրիտ թիվը դες չեմ կարող ասել, բայց հավատում եմ, որ հայ ժողովրդի, Հայաստանում ապրող ժողովրդի մեծամասնությունը եւ զգալի մեծամասնությունը մոտավորապես նույն կարծիքին է, ինչ որ եւ ես։ L'opinion publique est très variable. Elle change d'une année à l'autre, elle n'est pas fixe. Elle change constamment. Donc, moi, dit-il, je n'ai pas fait de sondage pour savoir comment a réagi l'opinion publique quant aux événements du 1er mars, mais je sais que la majorité de la population partage mon avis sur le problème arménien. Gentiment Manoukian, alors comme l'heure avance, alors je propose qu'il y a encore deux messieurs qui ont levé le doigt. Monsieur, et après on s'arrête là, à moins qu'il y ait d'autres questions.
Bon, alors, vous êtes le dernier. Vous êtes bien ambiance, Simon Manoukian. Oui, alors, très rapidement, deux questions. Est-ce que la nouvelle frontière du Sud a un potentiel de développement des échanges avec l'Iran? Et la deuxième question, qu'attend l'Azerbaïdjan pour passer à l'acte guerrier? Որոշակի ծրագրեր կան Իրանի հետ այդ նոր ազատագրված տարածքում, մասնավորապես ես ինքս իմ աչքերով տեսա 10 օր առաջ մի ահռելի ջրամբար է կառուցվում, իրանական կողմն է կառուցում այդ ջրամբարը, հայկական հայերի կողմից վերահսկվող տարածքի վրա։ Ջրամբարի կառուցումը ավարտված է։ Երևի առաջիկա մեկ ամսվա ընթացքում ջուրը կլցվի այդտեղ։ Ջրամբարը կառուցվում է որպեսզի էլեկտրականություն արտադրելու համար, հիմնականում էլեկտրականություն արտադրելու համար։ Alors, il y a effectivement des projets de développement économique entre l'Arménie et l'Iran à travers la nouvelle frontière. Et M. Ayvazyan a vu de ses propres yeux comment on a construit un barrage. C'est l'Iran qui finance la construction d'un barrage qui est énorme et qui est prévu pour la production d'électricité. Une centrale hydroélectrique. Et donc la production sera partagée entre l'Arménie et l'Iran. Ադրբեջանցիները պատրաստում են, գնում են մեկ թվականակով զենք, սինամաթեր, նորագույն սպառազինություն։ Les Azéris se préparent à la guerre. Ils achètent beaucoup d'armes sophistiquées et ils ont une armée Ils ont plus de 80 000 soldats. Սպասում են նրան, երբ համոզված լինեն, որ կարող են հարձակվել եւ հաղթել։ Այդ պահին են սպասում, ուրիշ բանի չեն սպասում։ Առայժմ համոզված չեն, դրա համար չեն հարձակվում։ Ils attendent le moment où ils seront convaincus qu'en commençant la guerre, ils seront victorieux, qu'ils gagneront la guerre. Et pour le moment, ils ne sont pas du tout convaincus en cela. Մարտի 4-ին ամենիապես Հայաստանը մարտի 1-ի երկիրից հետո ադրբեջանցիները մի փոքր լոկալ փորձարեցին, փորձեցին հայկական երկերը, տեսան, որ հայկական բանակը գոնությունը չի կորցրել, մի լավ դաս կերան, առնվազն 8 հոգի ադրբեջանցի զինվորներից հատուկ նշանակության ջոկատից ոչնչացվեց եւ դրանով կարծես թե Le 4 mars, donc, une unité de l'armée azérie a essayé, a tenté de passer la frontière. En fait, c'était pour voir comment réagissent les Arméniens, les gardes frontières arméniens. Et donc, il y a eu un accrochage et les Azéris ont laissé 8 soldats, 8 victimes, et ont reculé sur leur position. Juste avant de passer une question pour aller dans le sens de ce qu'a dit Jean-Simon Manoukian, est-ce qu'on connaît exactement le rapport des forces actuellement entre l'Azerbaïdjan et la Charabah? C'est un peu la question que vous Ah, excusez-moi. Non, mais c'est très bien. Non, mais vous l'avez formulé. Je voulais savoir aussi si quand même il y a un responsable de cet État. Si le Karabakh est uni dans l'Azerbaïdjan, etc., c'est la Russie soviétique. Aujourd'hui, elle a quand même une dette vis-à-vis de l'Arménie. Est-ce que ce grand frère joue son rôle un peu en nous approvisionnant, en nous vendant, parce qu'il ne fait pas de cadeau, le matériel militaire nécessaire pour répondre à l'agressivité de la Turquie, qui n'est pas l'ami de la Russie. Dans tout ce jeu, il y a... Pardon.
Հարաբերակցության մասին եթե խոսենք, կա, պետք է խոսենք թվականակի մասին, Le nombre des troupes, oui, Non. պետք է խոսենք սպառազինության մասին, l'armement, բարոյական վիճակի մասին, l'état moral des armées, սպայակույտի որակի մասին, la qualité des officiers հիմնակ եւ ոգու մասին։ et l'esprit. Ամենակարևորը։ Բավական երկար է, եթե ամեն մեկի մասին ես իմացել փորձեմ, շատ կտերի, բայց փորձեմ շատ կարճ ասել։ Թվականակով հայկական բանակը մոտավորապես 60,000-ի չափ է հասնում, ներառյալ Ղարաբաղի բանակը 60-70,000 է ստեսալ։ L'armée arménienne compte 60-70 000 avec l'armée du Karabakh, 70 000 soldats. Ադրբեջանը մոտ 80-85,000։ L'Azerbaïdjan 80-85 000. Այսինքն հավասար են, այդ մեծ տարբերություն չի C'est à peu près տալիս։ pareil. Բնակչությունները ժողովուրդներ Հայաստանում եւ Ադրբեջանում։ Հայաստանում կա հիմա 2,5-3 միլիոն բնակչություն, En Arménie, il y a 2 millions, de 2 à 3 millions. La population compte de 2 à 3 millions. 3 միլիոն 2 et բնակչություն։ demi, 3. Ադրբեջանը խոսում է 8,5 միլիոն բնակչություն, բայց իրականում Ադրբեջանից նույնպես մեծ թվով արտագաղթ է տեղի ունեցել։ Եվ այսօր դրությամբ Ադրբեջանում 5 միլիոնից ավել բնակչություն։ L'Azerbaïdjan déclare 1,5 million d'habitants, mais une population de 1,5 million, mais il n'y a pas plus de 5 millions, parce qu'il y a beaucoup d'émigration également de l'Azerbaïdjan. Սպայակույտի որակի մասին եթե խոսենք, La qualité du corps aussi est importante. Ընդհանրապես որակի հարցերը ավելի դժվար է C'est beaucoup plus difficile de définir, de quantifier. բայց հաշվի առնելով նախորդ պատերազմի փորձը Compte tenu de l'expérience de la guerre précédente, եւ դրանից հետո բանակի կառուցման process-ները Հայաստանում եւ Ադրբեջանում et le processus de la construction de l'armée, de la montée de l'armée donc, en Arménie et en Azerbaïdjan, ես կարծում եմ որ հայկական կողմը պահպանել է իր սպայական կորպուսի առավելությունները Ադրբեջանի սպայակույտի համեմատ։ je pense que le corps des officiers arméniens a conservé l'avantage qu'il avait sur l'équivalent azéri. Ոգու հարցերն են երևի ամենաբարձը, l'esprit։ Այդ դրա հարցերը բավական բարդ են, որովհետև վերջին տարիների ընթացքում բոլորս գիտենք, որ Հայաստանում էլ լուրջ խնդիրներ կան այս առումով, վերջին զարգացումները այդ հայաստանցի, ղարաբաղցի եւ այլն այդ բնածակար ուղղակի արհեստական բաժանումը ինչ-ինչ հարված հասցրել է մեր ոգուն։ Il est beaucoup plus difficile de définir, de comparer l'esprit de l'armée ou du corps des officiers, parce qu'en Arménie aussi il y a eu des mouvements, des tensions entre les Arméniens d'Arménie, les Arméniens du Karabakh, donc tout cela joue un rôle négatif quant à l'esprit des officiers. Բայց ես չեմ կարծում, թե հայ ժողովուրդը գործրել է դիմադրողականությունը ամբողջությամբ եւ դա կարող է անհրաժեշտության դեպքում մեկ օրվա ընթացքում վերականգնվի հայության միասնականությունը։ Je ne pense pas que les Arméniens ont perdu cet esprit défensif et je crois que, en cas échéant, en une journée, on peut remonter l'état d'esprit des militaires. Իհարկե այդ ուղղությամբ ամեն օր պետք է աշխատանք տանել։ Bien entendu, dans ce domaine, il faut travailler tous les jours. Որովհետև Un travail quotidien. Ադրբեջանում ոգու հարցերը այնքան էլ լավ չեն։ Ես ձեզ ասեմ, այնտեղ էլ մեծ դժգոհություն կա սոցիալական հարցերից, սոցիալական անարդարությունից, նավթային այն ահռելի եկամուտները, որ Ադրբեջանը հիմա ստանում է, դրանք չեն գնում ամբողջ ժողովրդին, դրանք հիմնականում հարստացնում են Ադրբեջանի վերնախավը։ Եվ դա մեծ դժգոհություն է առաջացնում Ադրբեջանի ժողովրդի մեջ։ En Azerbaïdjan également, il y a beaucoup de mécontentement dans la société, parce qu'il y a beaucoup d'injustice sociale, et les revenus du pétrole immenses ne vont pas, le peuple ne sent pas que ce revenu, en profite véritablement de ce revenu,
des revenus pétroliers. Par conséquent, il y a un mécontentement profond également en Azérie, en Azerbaïdjan. Ես սպասում եմ, որ Ադրբեջանում պետք է լինեն շատ ավելի լուրջ հուզումներ, չգիտեմ երբ, բայց այդպիսի հուզումներ ժողովրդական անպայման լինելու են, գուցե հեղափոխական բնույթի, կամ գուցե արմատական իսլամի բնույթի։ Ընդամենը 2 շաբաթ առաջ վաղտի արվարձաններից մեկում մի քանի օր շարունակ արմատական իսլամականները ցույցեր էին անում։ Երևի չեք լսել այդ։ Je pense qu'en Azerbaïdjan également, il y aura des mouvements, un soulèvement, qui est même populaire, de nature révolutionnaire. L'islam fondamental lève la tête également. Il y a eu, vous n'en avez pas entendu parler peut-être, mais il y a eu des manifestations de la part de l'islam fondamental. Les défenseurs de l'islam fondamental, Bakou, dans une des banlieues de Bakou. Սպառազինությանն էլ ասեմ և վերջացնեմ։ Սպառազինությունը Ադրբեջանը գնել է մի շարք տեսակի զինատեսակներ, որոնք Հայաստանը չունի, օրինակ ավիացիայի բավական մի քանի 100-ից ավելի ինքնաթիռների է այսօր։ Dans le domaine de l'armement, alors l'Azerbaïdjan a acquis des avions, beaucoup d'avions que l'Arménie. Մասնավորապես մի 29 տիպի գործանիչները, որոնք Հայաստանը չունի, բայց Հայաստանը դրա փոխարեն ունի հակաօդային արդյունավետ պաշտպանություն։ Mais l'Arménie a un système contre défense aérienne. Très solide et fort. Ընդ որում այստեղ գալուց ձեր հարցին Ռուսաստանի հետ բանին, Հայաստանի հակաօդային պաշտպանությունը ինտեգրված է ռուսական հակաօդային պաշտպանության հետ, որովհետև Հայաստանում կան նաև ռուսական հակաօդային պաշտպանության միջոցներ, այդ թվում մի 29 գործանիչներ և S-300 տիպի հակաօդային հրթիռներ։ Le système de défense aérien arménien est intégré au système de défense russe. Par conséquent, il y a en Arménie un tas d'avions n'appartenant pas à l'Arménie, à la Russie, tout appartenant aussi au système de défense aérienne. Les Russes ont des munies Դա այն է ինչ-որ Ադրբեջանն է ունի, կարծում եմ ռուսի ուղղությունները Ադրբեջանցի ուղղությունները լավ։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հիմա ինչ փաստաթղթի շուրջ է բանակցում, արդյոք այդ մեծի բրազիայի գաղտնազերծած փաստաթուղթը դեռ ուժի մեջ է։ Գաղտնազերծումը Il s'agit de savoir les pourparlers qu'il y a entre les ministères des Affaires, le ministre des Affaires étrangères d'Arménie et d'Azerbaïdjan. Quelle est la nature du document qu'avancent les coprésidents de Minsk? Il y a un peu pour d'aller Hamara Hagamel. Ուրեմն այսօրվա դրությամբ որևէ լուրջ բանակցություն չի գնում այդ երկու նախարարների միջև։ Իսկ այդ փաստաթուղթը, որի գաղտնազերծել է Մեծու Բրազիլիան, այդպես գաղտնազերծված բան չկա։ 2006 թվականին դրանց առաջին գիտեին հիմնական, հատկապես 2006-ին արդեն հրապարակվեցին այդ փաստաթղթի հիմնական կետերը, հուլիսին հայտարարության, և այնտեղ խոսվում է տարածքներից հայկական զորքերի դուրս բերման մասին և ապագայում հանրաքվե անցկացնելու մասին։ Բայց այդ փաստաթուղթը կարելի է այսօր համարել գրեթե մեռած, լրիվ չէ, բայց կիսամեռած։ Un des coprésidents du groupe de Minsk, Mathieu Braiza, a révélé un document. Vous pouvez gagner ce document. Qui était pratiquement connu depuis 2006.
Et ce document ne vaut rien actuellement, il a été révélé, mais enfin il n'a aucune valeur juridique ou quelconque. Et ce document prévoyait le retrait des troupes arméniennes des territoires occupés. Moi je dis occupés, mais en fait il faut dire libérés. դժվարություններով մոտավորապես իսրայելա-պաղեստինյանի կարող են կնքվել ինչ-ինչ փաստաթղթեր, մանրամասն, էջերի վրա, հետո այդ փաստաթղթերը եթե փորձում են իրականացնել, հանկարծ մի կետ, մի փոքրիկ աննշան կետ, հերիք է, որ պայթեցնի այս ամբողջ փաստաթղթը եւ կարելի է տանել աղբակը դրել։ Հայկական հայ-ադրբեջանական հակամարտության մեջ այդ փաստաթղթերը դեռևս այդ մանրամասնություններին չեն հասել։ Դրանք ընդհանրապես սկզբունքների մասին են խոսում, արդեն 14 տարի հələ սկզբունքներ են, որ մնաց թե մանրամասնություններին հասնեն։ Ես ուղղակի այստեղ շատ բան կարելի ասել, բայց ժամանակի կարելի է ասել, որ 20 տարի հետո վիճակը նույնը կլինի ինչ այսօր։ Եթե պատերազմ չլինի, այո, s'il n'y a pas la guerre, dans 20 ans, on serait dans la même situation qu'aujourd'hui. Quant au conflit arméno-azéri, il le compare au conflit qui ressemble au conflit israélo-palestinien, où on signe de nombreux documents, on est d'accord pratiquement, et soudain, un tout petit coin insignifiant de tout foutre en l'air, et on recommence à zéro, et ça dure des années et des années. Non, quand même, c'est pas vrai. Oui. Israël ne suit jamais les résolutions de l'ONU. Oui, c'est vrai. Attendez, il faut pas faire un raccourci comme ça. Mais alors, pardon. Comment? Une dernière question, parce que le temps tourne, monsieur. Moi aussi j'ai une question. Alors, très court ici, alors on terminera après avec vous, parce que le temps tourne. Je vous en prie. Պարոն Այլաջյան, արդի մասան բարադարձանք, ուզում եմ անամ, սենց նա հասկանամ, սենց իրավիճակ։ Մինսկի հանձնաժողովը, այսօրվա համաշխարհային քաղաքականության, միջազգային քաղաքականության մեջ, ինքը որպես ձևաչափ համապատասխանում է հայ-ադրբեջանական հարցի քննարկմանը, թե հայ-ադրբեջանական Ղարաբաղյան խնդիրը մեկ այլ ավելի գլոբալ ձևաչափի է արժանի ու ոնց եք դուք պատկերացնում, ասենք հայկական իշխանությունների կեցվածքը բանակցությունների ձևաչափերի մեջ ու դա ինչքանով է համապատասխանում այսօր ելնելով այն հանգամանքից, որ դուք ներկայացրեցիք մեր հայկական կենսական անհրաժեշտության հանգամանքները ինչ որ ներկայացրեցիք, որ այս կենսական պայմանների դեպքում ինչ կեցվածք է պետք ունենալ հայկական իշխանությունների կողմից ու ինչքանով կա այսօր դա ու այդ ձևաչափի մեջ դա ընդհանրապես Ղարաբաղյան հարցը քննարկել հնարավոր է թե ոչ։ La question est réellement la question est la suivante. Il s'agit de savoir si le groupe de Minsk, les trois co-présidents, le groupe de Minsk est apte à apporter une solution au problème du conflit arméno-azéri ou alors faut-il que ce problème soit résolu à un niveau plus élevé, plus grand, l'ONU ou ailleurs. Մենք հիմա հարցեր ենք բարձրացնում, որ կարելի է մի առանձին դասախոսություն հանգիստ և կարող ենք մի ժամ խոսել։ Մենք էլ կլսենք հանգիստ, ուղղակի պետք է ժամեր Համարոտ ասում ձեզ, հայ-ադրբեջանական այս հակամարտությունը բանակցությունների սեղանի շուրջը չի լուծվել։ Ինչքան ուզում եմ բանակցեն, նախագահները հանդիպեն, նախարարները հանդիպեն, բանագետները հանդիպեն։ Կողմերի դիրքորոշումները իրարից այնքան են հեռու, ինչքան չգիտեմ, երկիրն ու լուսինը կամ Յուպիտերը կամ անհնար է։ Հետևաբար այս բանակցությունների այս ձևաչափն է, թե բանակցությունների այն ձևաչափն է, թե չգիտեմ ինչն է, ոչ մի նշանակություն չունի։ Խնդիրը լուծվելու է ուժով, կամ պատերազմով, կամ եթե օրինակ Հայաստանում հաջողվեր
այն դեպքերի զարգացումը մի քանի օր տևեր, կամ առանց պատերազմի մենք այդ ամեն ինչը կկորցնենք, հետո Հայաստանը կկորցնենք։ Հասկանում եք, խնդիրը լուծվելու է ուրիշ ձևով։ Կամ Հայաստանն ավելի ամուր պետություն դառնալու եւ դրանով ապահովելու իր գոյությունը երկար ժամանակ, կամ Ադրբեջանն է ամրանալու, Հայաստանը թուլանալու եւ այդ դեպքում Ադրբեջանն հաղթելու, կամ պատերազմով, կամ առանց պատերազմի, չգիտեմ։ Բայց ուժով լուծվելու, ոչ թե բանակցությունների միջոցով։ Donc, monsieur Evasian, c'est pour la solution qui est celle de la force. Gagnera l'État qui sera le plus puissant et le plus fort. Ce n'est pas autour d'une table que le problème sera résolu à la faveur d'un ou d'autres, parce que les positions sont tellement éloignées qu'il est impossible de les rapprocher, de trouver une entente qui puisse convenir aux deux parties. Par conséquent, l'État, c'est la force et même la guerre qui pourra donner une solution à ce problème. Ինչ վերաբերում է Հայաստանի արտաքին քաղաքականության դիրքորոշումներին այս նիստի խմբի շրջանակներում, ես անձամբ շատ եմ քննադատել, կարող եք կարդալ, ես ձեզ կտամ իմ վեբսայթի հասցեն, բազմաթիվ, մի անգամ չէ, երկու անգամ չէ, շատ։ Կես առկես քննադատել եմ Հայաստանի դիրքորոշումները, որով ես համարում եմ սխալ են։ Այդ դիճողականությունը, որ Հայաստանը անընդհատ դրսևորում է, դա հակապրոդուկտիվ է։ Արդյունք չի տալիս, դա ընդհանրապես խրախուսում է Ադրբեջանին, ընդհանրապես խրախուսում է Թուրքիային, ել ավելի ագրեսիվ դիրքորոշումներ որդեգրելու եւ մեծ պետություններին նույնպես ցույց է տալիս, որ Հայաստանը պատրաստ է զիջելու։ Մի քիչ եկեք կստացնենք Հայաստանի վրա, այստեղ կզիջի կվերջացնենք։ J'ai souvent critiqué, dit M. Evasian, la politique des affaires étrangères de la République d'Arménie, parce que la position du ministère des Affaires étrangères de l'Arménie est mauvaise. C'est la politique qui prône céder pour avoir la paix et aboutir à une solution. Or, plus vous cédez, plus on vous force à céder, et on dit l'Arménie va céder, alors on va encore faire pression, et donc c'est la pression qui jouera un rôle plus important. Par conséquent, M. Evasian a souvent critiqué la position du ministère des Affaires étrangères arménienne à cet égard. Une dernière question, et puis on terminera. Շնորհակալություն ձեր ներկայության համար, լավ ծանոթ ենք ձեր գործունեությանը եւ կխնդրեմ նաեւ կազմակերպիչներին շատ շնորհակալություն, որ նման քաղաքագետին հրավիրեցիք, բայց մի քիչ նաեւ պատրաստ եղեք, որտեղ շատ հետաքրքիր է պարոնի ներկայացրած եւ մանավանդ այսօր Սփյուռքի մարտահրավերում չկան այսպիսի մարդիկ, որ Հայաստանից կգան եւ այսպիսի ճիշտ ռազմավարորեն կարևոր բաներ կբացատրեն ներկա գտնվող հայերին։ Ուրեմն պարոն Այվազյան, երեք փոքր հարց, բայց ասենք ես կուզեի իմանալ ԱՊՀ-ի կյանքը, ինչ է ԱՊՀ-ն Հայաստանի ընդհանուր անվտանգության պահպանության համար, Ռուսաստանի բարեկամների ակումբ է, թե ընդհանրապես կյանքի է կոչվել, որ գոյություն ունենա։ Առաջինը, երկրորդը, ուրեմն Ադրբեջանը, գիտենք, պատրաստում է պատերազմի, իսկ ամենալավ ձևը խուսափելու պատերազմից պատրաստ լինել պատերազմի, ինչպես ասել է մեր մեծ գաղափարախոսը, ուրեմն իսկ Հայաստանի ռազմական ուժերը արդյոք տարբեր պլաններ են մշակում, որ օրինակ կտրեն Ջեյհանը, Բաքու եւ այլն տենց ինչ որ ռազմավարական ինչ որ բաներ լուծեն, եւ երրորդը խոսեցինք, որ հայկական Հայաստանում ժողովրդական ոնց են ասում, քաղաքացիական հասարակությունը, օպինիոն պուբլիկը, ոնց որ ասում են, ոգին այսօր շատ է նահանջել տարբեր դեպքերից եւ այլն, արդյոք այդ նահանջումի նաեւ չի նպաստում այնպիսի մարդկանց ազատամարտիկների
դատավարությունները, որպիսիներ Ժիրարդ Սեֆիլյանը, որ ինչպես լավ գիտեք, նաև ազատագրված տարածքներում կազմակերպում էր վերաբնակեցման եւ տարբեր տնտեսական ծրագրեր։ Շնորհակալություն։ Ոչ, ժամանակ ունենք։ Brièvement, trois questions. La première concerne l'organisation du CEI, la communauté des États indépendants. Vous savez que la majeure partie des républiques anciennes soviétiques sont regroupées en communauté des États indépendants. La deuxième question se rapporte si l'Arménie est prête à faire la guerre, ce que j'ai noté. Et la troisième question est relative à l'opinion publique arménienne. Est-ce que l'opinion publique ne marque pas une déception, un recul en raison des procès que l'on fait aux héros de la guerre, Azadamadi, de la guerre? ԱՊՀ-ն ստեղծվեց որպես Ռուսաստանի շուրջը եղած նախկին խսան հանրապետությունների կուր կառույց, նպատակը դա է ստեղծել մի կուր այսպիսի կառույց, մոտավորապես եվրոպական միության պես էլ ավելի կուր, բայց չհաջողվեց, գնալով ԱՊՀ-ն թուլացավ եւ այսօրվա դրությամբ այո դա ավելի նմանում է ակումբի, բայց այստեղ մեծ հետաքրքրում է այս հարցում ոչ այնքան ԱՊՀ-ն, որքան կոլեկտիվ անվտանգության պայմանագիրը, որի անդամ են Հայաստանը, Ռուսաստանը, Ղրղստանը, Ղազախստանը եւ Տաջիկստանը։ Donc la CEI, qui au départ était prévue pour faire une organisation très forte, structurée, soudée autour de la Russie, un peu comme les États de la communauté européenne, finalement est aujourd'hui devenu comme un club et qui n'a aucun pouvoir décisionnel, sauf que l'Arménie ainsi que trois autres républiques, dont le Kirghizistan, font partie du contrat de sécurité collectif, c'est-à-dire collectif. En fait, Kazakhstan, Tadjikistan, Kyrgyzstan, yes, Russistan, Hayastan. Azerbaïdjan et Brastan, Machingan. Ukraine. Donc, dans ce sens, ça avantage l'Arménie. Ah, il y a Belarus. Իհարկե, եթե վաղը Հայաստանի վրա հարձակում եղա, Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի զորքեր չեն կարող կռվեն։ Évidemment, si demain il y a une guerre, une attaque contre l'Arménie, ce ne sont pas les troupes du Kirghizistan, Kazakhstan, Tadjikistan qui vont venir à la secours de l'Arménie. Պայմանագրով Հայաստանի և Ռուսաստանի արդեն իսկ գոյություն ունեցող ռազմական դաշինքը, առանձին պայմանագիր կա հայ-ռուսական, այս պայմանագրով լրացուցիչ ուժ, իրավական ուժ և նաև մեխանիզմներով ավելի է կապվում Ռուսաստանի։ Avec ce traité donc, de sécurité collective, l'Arménie est plus attachée, mieux attachée à la Russie pour sa sécurité, parce qu'il existe déjà un traité de sécurité mutuelle entre l'Arménie et la Russie. Կարծում եմ, որ միանգամայն համապատասխանում է Հայաստանի անվտանգության շահերի aux intérêts de la sécurité de l'Arménie. Մյուս հարցը, Բաքու արդյոք հայկական զինված ուժերը չեն նախապատրաստում պատերազմի դեպքում կտրել Բաքու Ջեյհանը, թե չգիտեմ, ռմբակոծել նավթային հանքերը եւ այլն։ Ես գլխավոր շտաբի ներկայացուցիչ չեմ, բայց կարծում եմ, որ այո, այդ բոլոր հակահարվածների մասին ծրագրեր մշակվել են եւ պատրաստ դրված են։ Évidemment, en cas de guerre, il y a des projets. Il ne fait pas partie du quartier général, évidemment, mais ça va dire, mais je suppose qu'en cas de guerre, il est prévu aussi de bombarder, par exemple, le gazoduc, oléoduc, Bakoujeya.
Ինչ վերաբերում է Ժիրայր Սեֆիրյանի նման ազատամարտիկներին դատավարություն բարձրացնելը։ Գիտեք, չգիտեմ, կարդացել եք վերջին շրջանում Ժիրայր Սեֆիրյանի նամակները, բանտիկ, որ ինքը գրում է այս իրադարձությունների մասին։ Ես Ժիրայր Սեֆիրյանին ինքս տեղ եմ եղել ձերբակալությանը եւ այլն, բայց այն դիրքորոշումը, որ Ժիրայր Սեֆիրյանը եւ Վարդան Մամսեչյանը որդեգրեցին Լևոն Տեր-Պետրոսյանի հարցում եւ իշխանությունների պետականության հարցում, կարծում եմ մեծ վնաս հասցրեց իրենց ազդեցությամբ մի շարք բազմաթիվ ազատամարտիկների նույնպես ապակողմնորոշեցին։ Եթե կարդաք ինչպես են նրանք արտահայտվում, գրում, չի կարելի այդպես գրել մոնղոլ թաթարներ իշխանությունների մասին, ոճրագործներ, մարդասպաններ եւ այլն։ Սա անթույլատրելի է։ Կներեք, փաստ չի, մոնղոլ թաթարներ չեն մեր։ Չէր ասում մոնղոլ թաթեր, կառույց, մոդելը կառավարման։ Կարող ասեք էթնիկ նշանակությունը չի, այդ գործունեությամբ։ Ուրեմն, ես հիմա արդեն մյուս դասախոսության դաշտարարյամ Պատմական։ Բայց ես կարող եմ տալ ձեզ իմ հոդվածները այդ հարցի մասին, կարող եմ տալ նաև հեռուստահաղորդումը, որը ինձ հետ CD-ի վրա ունեմ, եւ YouTube-ում է արդեն դրված, կարող եք մտնել եւ շարունակել ծանոթանալ իմ տեսակետներին այս հարցին։ Չի կարելի երկրի նախագահը Հայաստանի Հանրապետության խորհրդանիշն է, ինչպես յուրաքանչյուր երկրի նախագահը խորհրդանիշ է ընտրված նախագահը։ Գիտեք ինչ, ես որ ասում եք ընտրված նախագահը, չընտրված նախագահը, ինչ վստահություն ունեք։ Անցել է բոլոր ամեն ինչով անցել է։ Հիմա մենք կարող ենք վիճարկել այստեղ, հա, Մարսելում պիտի վիճարկենք Հայաստանի Հանրապետության նախագահ ընտրվելա թե չի ընտրվել, հա։ Այդ իրավունքը չկա, չունեք այդ d'anciens combattants, qu'on appelle Azada Mardik, des combattants de guerre de Qarabağ. L'un, il s'appelle Jirayt Sefilyan, c'est pas son nom, Vardhan Markhatyan, qui sont accusés d'avoir écrit des lettres qui insultent le pouvoir. Ils insultent le pouvoir, ils appellent le pouvoir des gens comme des Mongols. Non, ils ont dit si quelqu'un libère le... Oui, non, c'est pas le mongol tatar. Donc, M. Ayvazian, ces deux personnes ont eu tort d'écrire des lettres qui insultent le pouvoir et des gens qui sont au pouvoir. Même si on n'aime pas les gens qui sont au pouvoir et on considère que ce sont des gens qui ont été élus injustement peut-être, mais malgré tout ce sont des gens qui représentent le pays, qui représentent l'Arménie, le président, le Premier ministre, on ne veut pas les insulter de cette manière. C'était inacceptable. Par conséquent, il trouve que le procès qui est intenté à ces deux personnes, ces deux anciens combattants, est justifié. Voilà. Voilà, bravo. Ժիրայր Սեֆիրյանը գլխավորում էր մի կազմակերպություն, որը կոչվում էր ազատագրված տարածքների պաշտպանության կոմիտե։ Ես ինքս համագործակցել եմ իրենց հետ մի քանի բան։ Բայց Ժիրայր Սեֆիրյանը պաշտպանում է մի ուժի իշխանության գալը, որը հայտարարել է բացահայտ, որ ինքը զիջելու է այդ տարածքները։ Այսպիսի աբսուրդ համաշխարհային պրակտիկայի մեջ ես չգիտեմ, քաղաքական աբսուրդ, որ դու ասում ես սա ինձ համար ամենակարևոր քաղաքական նպատակն է, բայց ես պաշտպանում եմ այս ուժին, որ ուզում է սա ջարդի։ Չգիտեմ, ես Ժիրայր Սեֆիրյանի քաղաքական դիրքորոշումները ինձ համար անհասկանալի են դարձել, ֆանտաստիկ է։ Jirayt Sefilyan a fondé une organisation qui s'appelle le Comité de la défense des territoires libérés,
et donc son objectif est de défendre ces territoires, mais en réalité, dans la mesure où il défend le candidat à la présidence qui était prêt à céder ces territoires, il y a incompatibilité entre son comité de défense des territoires libérés et la défense d'un candidat à la présidence, Pierre Bedrosian pour ne pas le nommer, qui est prêt dans son programme à céder les territoires pour avoir la paix à l'Arménie.